Մարկային ճակատագրեր ու դաշան թվացող պատմություններ յուրաքանչյուր աշխատանքային երեկո։ Բարև Ամերիկա, բարև Հայաստան, բարև Եվրոպա, ողջույն աշխարհ հայկական հեռուստատեսության Թիվ 1 թոքշոուն սկսում է իր աշխատանքը։ Տարիներ շարունակ Լուսինե Հարությունյանը ստիպված է եղել հանդուրժել ամուսնու դաժանություններն ու բռնությունները։ Մշտական բնույթ կրող ծեծու ջարդի գլխավոր ականատեսը նրանց երեխաներն էին։ Հենց նրանց աչքի առաջ էր հայրը մշտապես նվաստացնում ու ստորացնում Լուսինեին։ 7 տարի առաջ ընտանիքի հայրը մեկնեց Ռուսաստանի Դաշնություն ու այլևս չվերադարձավ, սակայն սրանով չփակասեցին խնդիրները։ Այժմ Լուսինե Հարությունյանը իր 4 երեխաների հետ կանգնած է փողոցում մնալու վտանգի առաջ։ Ազատ բանտարկություն, երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, թեմայի բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Դեկին Լուսինեն այսօր եկել է երկրի գլխավոր թոքշոու պատմելու կյանքի դաժան օրերի մասին։ Դիմավորենք։ Բարի երեկո Լուսինե։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես պատկերացնում եմ, թե դուք որքան հուզված եք, այսքան լույսեր միանգամից։ Հուզվել պետք չի։ Ավելի լավ է հիշենք ձեր 18 տարեկան ժամանակը։ Չգիտեմ, բարիով եք հիշում, թե գուցե կատարվելիք իրադարձությունները կյանքում ստիպեցին այլևս գուցե չժպտալ այդ օրերի մասին հիշողությունների ժամանակ։ 18 տարեկան էիք, երբ ամուսնացաք, ճիշտ է։ Ո՞նց հանդիպեցիք։ Պատահական։ Նավերն էլ են պատահական հանդիպում, եկեք հասկանանք, թե դուք ո՞նց հանդիպեցիք ամուսնուն։ Այնպես եղավ, որ հանդիպեցինք, էլի չգիտեմ, ճիշտ ասած ընտանեկան բարեկամություն կար, հետո նրանք եկան մեր տուն ու տենց հանդիպեցինք։ Ամուսնու ընտանիքին ճանաչում էիք բավական երկար ժամանակ, հա, նրանք գիտեին ձեր ծնողներին, ձեր ծնողները գիտեին նրանց, այո։ Ինչ տեսակ մտերմություն էր, ինչ տեսակ տղայեր նա, չգիտեմ, ինչ գիտեիք նրա մասին։ Ի վերջո տենց հերթական գեղեցիկ բլուզը չէիք առնում, այնուամենայնիվ ամուսին է, որոնց չնայած 21-րդ դարում մի քիչ հաճախ են փոխում, բայց այնուամենայնիվ այդ ժամանակներում դեռևս այդքան հաճախ ձեռնոցի նման չէին փոխում։ Երաժիշտ էր։ Ինքը երաժիշտ էր, ինքը նվագում էր դուդուկ, հետո նվագում էր կլարնետ։ Իր երաժշտությամբ ինքը սկսեց տունը պահել, ամեն ձևով ինքը լավ տղա էր ամենասկզբից, հետո տարիների ընթացքում հայ, չգիտեմ ինչը իրեն ստիպեց, որ գնալով չարացավ։ Երբ առաջին այսպես նշույլները եղան, հա, որ ամուսնու հետ մոտ ինչ-որ մի բան երաժշտական գործիքի հետ միասին փոխվել է։ Դե ինքը սիրում էր, ամեն անգամ գնում էր նվագելու, շատ ուշեր բացակայում, ուշեր գալի տուն, քանի որ ընկերներով սիրում էին, մի տեղ նվագեին ու գնան մի տեղ նստեին, ուտեին, խմեին, տենց ինքը անթատ միշտ բացակայում էր, ու ես խնդրում եմ, որ այս բացակայությունը շատ իզուր է քո համար, որ դու ունես, եթե երեխաներ, եթե գնում ես նվագել, ու պիտի ժամանակին գաստում, որ իմանաս քո երեխեքը ինչի կարիք ունեն։ Իսկ երբ ներկա էր տանը, հա, երբ որ ներկա, դեֆակտո ամուսինն էր ձեր, ինչ տեսակ էր հարաբերությունները։ Տաններ, ուրեմն խելոք երեխայքի հետ աշխատում էր, յատուններ պահում։ Ապսուս միայն խելոք երեխաների հետ, իմ համար սասափելի մանրամասներից մեկ է ես պատմության, երբ որ դուք ստիպված եք լինում գնալ Վարսավիրանոց կտրելու համար մազերը, որովհետև որ երկար մազեր ունեիք, ձեր մազերից քաշ էր տալիս ձեզ պարբերաբար ծեծում։ Դե դա եղավ 99 թվին, երբ որ ինքը իր հայրը մահացավ, արդեն անցավ երկար ժամանակ, երևի մի 6 ամիս, նա իր եղբորտուն էր անթատ գնում, տուն չէր գալի։ Ու խնդրում է, որ գնում ես նվագել ու տուն արի։ Տուն արի, որ իմանաս ինչ ես անում, չէ որ ես 4 երեխա տանը չեմ կարող պահել։ Այսինքն երբ պահանջներ էիք ներկայացնում, երբ որ պահանջ ես ներկայացնում իր առաջ, ասում ես տուն արի, գնում ես մի ուշարի, աշխատած այդ գումարը տունը բեր քո երեխայքի համար, դիմացի ո՞նց պիտի ապրենք։ Չէ որ ասենք 4 երեխա մի հատ չի, 2-ը չի, 4 երեխա մեծացնելը դժվար է։ Ինքը սկսում էր իր խմած, ասենք երբ որ խմած էր, սկսում էր կռիվներ աներ տունը ծեծել, մազերիցս քաշել։ Պես շարունակ։ Ու ստիպած եղա կտրել այդ դեպքում արդեն մազերը։ Կտրել ու որպեսի մյուս անգամ մազերիցս չվեռներ։ Առհասարակ նման տեսակ կոնֆլիկտային իրավիճակներ գուցե եւ բոլոր ընտանիքներին չեն, ընտանիքներում չեն լինում, բայց շատ հաճախ է բռնությունը պատահում։
հայկական ընտանիքներում։ Ինչ ճիշտն է, ճիշտն է, հիմա գուցե դրա մասին չի բարձրաձայնվում, շատերը չեն խոսում, ասում են, դե բնականաբար, հա, ամուսինը մի թաթալոշել կտա, ինչը ինձ համար համենայն դեպս որպես տղամարդ անընդունելի փաստ է։ Դուք դա նեղ կոնֆլիկտ էիք որպես պահում, դա ձեր ու ձեր ամուսնունն էր, բայց երեխաները տեսնում էին, կողքից հարևաններ, մայրը ձեր, չգիտեմ, սկեսուր մայրիկը եւ մնացածը։ Սկեսուր մայրիկն ու կեսրան այդ ժամանակ արդեն չկային, մահացել էին։ Ո՞վ էր տեսնում։ Ո՞վ էր տեսնում։ Երեխաներս։ Միայն երեխաներն են ականատես։ Երեխաներս տեսնում էին։ Չէին հարցնում, «Մամ, ինչի»։ Կամ «Պապ, ինչի՞ ես մամային ծեծում»։ Չէ, եթե հարցային երեխայի վրա գոռում էր, երեխայքը լռում էին, վախից կուչ էին գալիս, որպեսզի անկարծ երեխայի վրա ձեռք չբարձրացներ։ Ինչ պատահեց, որ նա որոշեց, որ այլևս Հայաստանը փոքր է գուցե իր երաժշտական դաշտի համար, կողքի դաշնությունն ավելի գրավիչ առաջարկ ունի։ Երբ որ ինքը հայրական իր տունը, սեփական տունը, որ իր եղբորն էր, ինքը քանդել էր արդեն այդ տունը։ Քանդել էր լրիվ սյուների վրա էր։ Քանդել էր բարի բուն իմաստով։ Հա, ինքը քանդել էր որպեսզի սարքեր, բայց չէր կարա սարքեր, քանի որ ոչ մի ինքը կոպեկ չուներ, հնարավորություն չկար այդ ամենը սարքեր, ասով ես կգնամ Ռուսաստան, կուղարկեմ այստեղ, դուք ինչ որ կարա կանեք, սարքեք, որպեսզի չքանդվի։ Ինքը առաջի տարին գնաց, շատ լավ տունը առաջի մի քանի ամիսը պահեց, նրանից հետո դադարեց, հետո կամաց-կամաց անթա զանգում է, որ երեխեքն են հիվանդ, ասենք, այտենց չի կարելի, դու մնացիր այդը, ես տոմսի փող չունեմ, ես հնարավորություն չունեմ Հայաստան գալու, ու այտենց շարունակ միշտ, հետո դադարեցրեց երեխա, թե ասենք այս ժամանակ զանգահարում էր միայն երեխայի ծննդյան օրերն է շնորհավորում, այդ էլ արդեն սկսեց չզանգահարել, ինչքան զանգում է, որ երեխեքի համար ֆինանսա պետք, գումարա պետք, օգնի գոնի, ելք տանք երեխեքին, փրկենք երեխեքին, նա ոչինչ չեր անում, միայն լսում է։ Վերջին անգամ երբ եք զրուցել ամուսնու հետ։ Վերջին անգամ ճիշտ ասած չեմ էլ հիշում։ Տարի, մի, երկու տարի, երեք տարի։ Չէ, մի տարի կա։ Հինգ շաբաթ առաջ։ Մի տարի կա։ Մի տարի առաջ։ Հիշում եք վերջին խոսակցության։ Հա։ Նյութը ի՞նչ էր։ Հայոյանք։ 7 տարի է չեք տեսել եւ զանգում է հայոյելու։ Հայոյանք։ Նա ասում է, որ ես կին ունեմ, ընտանիք ունեմ։ Ես անկեղծ եմ ասում, այս տեսակ մանրամասներին դեռ տեղյակ չէի, դուք արդեն խոստովանություն եք լսել։ Միշտ եք որդի զոր բանակումը, ինքը տեսել է կնոջը, իրանք Skype-ով միասին զրուցեցին ու ինքը կնոջը տեսել է, դաժե կինը։ Որպես ինչ են ներկայացրել։ Որպես, որ որդիս եթե գնա ծառայության գա, նորից կգնա իր մոտը, ինքը ամեն ինչով կապահովի, միայն թե կարողանա գնա հոր մոտը, բայց ես ընդհանրապես իմ երեխաներին չեմ ասեմ, մի շփվեք, ուղղակի տարիներ շարունակ, երբ որ իմ երեխաները հիվանդանում էին, հիվանդանոց էին ընկնում, ես իրեն խնդրում եմ, աղաչում եմ, որ խնդրում եմ քեզի, կոգնես ինձ գումարային հարցով, չէ որ քո երեխեքն են, եթե ես կարամ 17 տարեկան երեխուն գրկած վերցնել, խոց գիտեք, 12-մածյա աղիքում, նրա երկու խոցերը 5 խոց ուներ, երկուսը փոկվել են, վերանից դուս էին եկել, ու եկամ հանրապետական հիվանդանոց, ես գրկած ձեռքիս մեջ, ընդամենը բռնել է երկու խոց ու բարձրանում է, ուր իրենք տանում է, ես այնտեղ գնում էի, խնդրում է իրան, որ կոգնես ինձ, միայն ասում էր, ես փող չունեմ, բայց հետո, երբ որ զանգում էի, ասում էր, ավտո եմ առել, զանգահարում էի, ասում էր, չգիտեմ, հա հիմա կուղարկենք, ընկերներս գնացել են, հիմա քեզ գումարով կոգնենք, ոչինչ չեր անում, ոչ մի անգամ չէր ուղարկում։ Որևէ մեկը կողքից չէր աջակցում, որևէ մեկը խորուրդ չէր տալիս, որևէ մեկը չէր խոսում իր հետ։ Ինչքան իրեն խորուրդ տալիս ենք, ինքն ասում էր, ձեր ոչ մեկի գործը չի, ընտանիքն էս ոնց ուզենամ, այնպես կվարվի։ Բոլորի հետ էր այդ տեսակ խոսում, նույնիսկ օրինակ ձեր եղբոր հետ, երբ որ ցանկացած եղբայր պաշտպանում է իր քրոջ։ Հա, նույնը եղբոր էս։ Ինչ գործ ունես իմ ընտանիք, քո քուրն է, ձեր տանն է, իսկ հիմա իմ կինն է իմ տանն է, ոնց ուզենամ այնպես։ Երբ որ կուղարկեմ ձեր տուն, ասած դուք օրենքը կդնեք։ Եվ ձեր եղբայրը, ծնողները նորմալ էին ընդունում այն հանգամանքը, որ ձեր ամուսինը մի մամայի տուն, հետո խելոքանում, ասենք ամեն ինչ հասկանում էր արդեն, որ ելք չունի, գալիս էր խնդրանքով, գնանք, էլ չեմ անի չարություն, էլ կռիվներ չեմ անի, աշխատեմ, ընտանիքս կպահեմ, հետո աշխատում էր մի երկու ամիս, երեք ամիս, ոնց որ պետքն է տունը նայեմ էր, նվագում էր։ Այսինքն ձեզ տանում, ձեզ տանից դուք գնում էիք, երեխաները մնում էին այնտեղ, որտեղ չէր տալիս։ Դուք ասում եք, որ պիտի գնայ։ Դե ես չգիտեմ ինչ պիտի լինի, երբ որ ձեր ձեռքերը կապել են եւ սառը դույլով ջուր են լցրել ձեր վրա, ճիշտ է։ Այդ ինչի համար էր, դա ինկվիզիցիայի դարաշրջանից ինչ տեսակ փորձություններ էր, կարծում եմ պատմությանը ձեր ամուսինը քաջատեղյակ է եղել։ Որտեղ ես պայքարում եմ անթատ ուզում եի իրենցից տուն, որն է մեր տունը։ Իսկ երբ որ մեկից խնդրում ես տուն ու գիտես այդ տունն արդեն իր ձեռքով է տվել ուրիշի,
Բնական է, որ անդադ պիտի կռիվ լինի։ Դե ձեզ գուցե ուրիշի, բայց իր եղբորն է նվիրատվություն արել, հա։ Ինչ այդ ծեցի ժամանակ ինչ էր ասում ձեզ։ Չգիտեմ, ծեցում էր ու ասում էր, ինչ ինչի համար։ Այ քեզ սա սրա համար, այ քեզ սա սրա համար, սա էլ սրա համար, վայ էս էլ մոռացել էի, մի հատ էլ սրա համար։ Որ դու իրավունքներ չունես, ինձ վրա ինձ պարտադրելու, ուր կգնամ, երբ կգամ, ինչ կանեմ, իրավունքները դու չունես։ Ինչու համար չունեմ, որ ասում ես մի գնա, գնում ես նվագելու շուտ տոնարի, կամ գնում ես նվագելու խես դատար գրպանով գալիս տուն։ Ինչու Լուսինեի կյանքը չխաղաղվեց նույնիսկ ամուսնու բացակայության ժամանակ, փորձելու է պարզել կիսաբաց լուսամուտները մի քանի վարկյանից։ Հեռու չգնաք, դուք դիտում եք երկրի գլխավոր թոքշոուն։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Տիկին Լուսինե, այսօր դուք մենակ չեք եկել այստեղ, ձեզ հետ է նաև մայրը, ում հրավիրում եմ տաղավար, զարմանալի է, թե ինչպես էր նա համակերպվում, երբ իր աղջկան ծեծում ու ջարդում էին։ Տիկին Ռեբեկային տաղավար եմ հրավիրում։ Բարի երեկո, Տիկին Ռեբեկա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Չեմ ուզում այնպիսի հարցեր ձևակերպեմ, որ դա մեղադրանք հնչի, որովհետև ես դրա իրավունքը չունեմ, բայց այնուամենայնիվ զուտ հետաքրքրության համար, հա, ո՞նց էր մայրը համակերպվում, որ ինչ որ մի տեղ այնտեղ, ինչ որ մի տղամարդ, որը ամուսին է կոչվում իր աղջկան, ծեծում է։ Ծեծում է, այն էլ ինչ տեսակ է ծեծում, այսինքն դա չգիտեմ, ապտակ չի, դա տանջանքներ են։ Նման կերպ վարվում էին, չգիտեմ, չեմ ուզում այդ բառը նույնիսկ օգտագործեմ, հա, կենթանական աշխարհի ներկայացուցիչների հետ։ Շատ անգամ ծեծվել է, բայց չի ասել։ Իսկ երբ ասել է, տեղեկացել է կարծես։ Ասելուց հետո մի քանի անգամ մեր տների մեջ անախորժություն ա գնացել։ Ես գնացել եմ, իրանց խախանդացրել եմ, հետ եմ եկել, որպեսզի ինքը 4-ադ երեխա ուներ, չի ուզում, որ իրանց տան մեջ ընտանիքի քայքայում մներ։ Ասի թող հաշտվեն, ապրեն էլ իրար հետ։ Ըստ ձեզ հնարավոր էր հաշտվելը։ Դե անընդհատ խոսակցություն էր գնում, բայց շատ բաները ինքը ինձ չէր ասում։ Ինքը ինձ չէր ասում, որ մամա ասես բաներ այլ են, այնց այլ է։ Տիկին Լուսինեն քիչ առաջ պատմում էր, որ երբ ծեծերն արդեն անտանելի էին դառնում, նա փախնում էր տանից ուղակի։ Գալիս էր ձեր տուն։ Չէիք տեսնում, չգիտեմ, ծեծված մարդը չծեծված մարդուց տարբերվում է։ Անթատ էլ ծեծիլա, ջղայնացիլա, վրեն հերսոտելա, բան արի։ Վերցնում էիք աղջկա ձեռքը, տանում էիք հետ։ Բայց ոնց կար այդպես բան անել։ Ասում էի թող ընտանիքին, թող իրար հետ աշխատեն, ապրեն։ Լուսինե, մի բան հարցեմ, ձեր հայրը, ձեր ընտանիքում, որտեղ դուք ծնվել եք, նույն կերպ է վարվել ձեր մոր հետ։ Չէ։ Ծեծ ու ջարդ չի եղել։ Չէ, այդպիսի ծեծ ու ջարդ չի եղել։ Որովհետև դուք այնքան, չգիտեմ, ձեր մայրը այնպես է խոսում, կարծես դա բնական երևույթ է։ Բնական է, երբ որ կարելի է ծեծել։ Գուցե իմ համար է դա անբնական թվում։ Մարանա ջան, ձեզ համար բնական է, երբ որ ձեր ձերքերը կապեն դույլով։ Հակա օրինական է։ Ոչ միայն բնական չի։ Ինձ համար նաև բնական չէ, որ մայրը կարող է հանդուրժել, որ իր աղջկան ծեծի ենթարկեն, որ ընտանիքը չքայքայվի, որտեվ դա մայրական բնազդ է, եթե բնականությունից ենք խոսում։ Ով իրավունք ունի երեխայի վրա ձեռք բարձրացնել, անկախ տարիքից, մայրը դա բնազդ է։ Այ Լուսինեն կատարյալ մոր կերպար ասեց, որ ասեց իր երեխային, 17 տարեկան երեխան, պատկերացնենք ինչքան է կշռում, ինքն էլ այսքան նրբակազմ կին է, որ գրկած տարել է հիվանդանոց։ Այ դա մայր է, նա գերազանցել է իր մորը իմ կարծիքով 1000 անգամ։ Պատմության ավարտին շատ ավելի մի այսպիսի նյուանս կա, հա, տիկնոջը չեն թողել հիվանդանոց կարծելով, որ քույրն է, ոչ թե մայրն է, շատ ավելի ջայլ ու փոքր համար։ Դե այդպես չի եղա, տիկին Լուսինե։ Երբ որ իմ երեխու խոցը պայթեց, ես երեխան հանրապետական հիվանդանոց եմ տարել, եւ հետո մի երեխուց այդպես չի եղել։
Մի որդուս, որ հիմա ծառայության մեջ է, ոտքն է վիրահատել 6 ամիս հիվանդանոցներն եմ անեկել, միջև երեխու ոտքը բուժել են, էլը ոչնչով չի օգնել։ Աղջիկա սրտունքից խալն էր պոկվել Երևան քաղաքի ռենգեն ինստիտուտում եմ նրան վիրահատել, էլը ոչ մի բան։ Ես ձեզ ընդհանրապես մի բան պիտի խնդրեմ, մայրիկ, ինչքան հնարավոր է անկեղծ լինել, որովհետև դուք գիտեք ինչ, դուք ինձ թվում է արդարացնում եք ուղղակի ձեր արածները։ Հոգու խորքում հաստատ ես կարծել եմ, որ դուք չեիք ուզենա թողել ձեր երեխային, ձեր աղջկան ծեծի ջարդի մեջ, բայց գուցե դա այն փոքր համայնքներում, փոքր տեղերում բնակվող մարդկանց սինդրոմն է, որ հանկարծ չպիտակավորեն, աղջիկս բաժանված է եւ այլն եւ այլն։ Ինչի՞ չէիք հետ բերում աղջիկը։ Ինչ պատասխանեմ, չգիտեմ, ես ոչ մի բանով չեմ կարա պատասխանեմ, քանի որ ինքը ինքան անպետք մարդ դուրս եկավ, իմ երեխին ես ձեր վիճակի մեջ թողեց ու ամբողջ կյանքով մեկ ինքը պարտավոր է, 4 երեխին պարտականա ինքը։ Ներեցին մայրիկ, իսկ դուք կարծում եք, որ այս պատմության մեջ դուք ունեք ձեր մեղավորության չափաբաժինը։ Դե մեղավոր, ինքան ու եմ մեղավոր, որ այդպես մարդ ռաստե գամ մեզ ինչ ասեմ։ 18 տարեկան աղջիկ, որը նոր կյանք է մտնում, ինձ թվում է այնուամենայնիվ որոշումը մեծ իմաստամբ մոր, այսինքն ձեր որոշումն է եղել, մանավանդ որ ընտանիքներով մոտ եք եղել եւ հենց դուք եք կամեցել, որ բանը բանից անցնի։ Բանը բանից անցի, հա։ Փեսային շատ է սիրել, թե քին ջուլա կարծում եք։ Փեսային շատ է սիրել։ Չգիտեմ, ձեր սեփական փեսաներին օրինակ եք ուզում բերել։ Դուք էլ եք ձեր փեսաներին գիտեմ շատ սիրում։ Բայց կապ չունի, եթե իմ աղջկա մազին անգամ կպչի, ես մի օր չեմ թույլ տա, որ ապրի այդ ամուսնու հետ։ Ոնց կարելի է աղջկա քո ծեծում է, գիտես, տանջում է, ու դու թողել ես, մնացել է այդ քանի որ 400 երեխա կա։ Մարդու մոտ ավելավ որ գնացել է, որ հետ վերադառնա։ Մնային առանց մոր։ Մնային առանց մոր այդ երեխաները։ Մենք ոչ մեկս չի պատրաստվում, որ իրան հետ ընդունի։ Եթե ես երեխաները չեն ընդունում իրենց ծնողին, ես ընդհանրապես չեմ ընդունում։ Մեր ախեքը վաբսը չեն էլ ուզում լսեն հոր ձենը։ Նրանք պապա դեռ ասած չկան։ Նրանք անունով են դիմում։ Դեռ իմ երեխային բոլոր նկարները եկան նկարահանման, չկար նկար, որ անգամ նկարը ցույց տա։ Ես այդ մանրամասները կխնդրեմ արդեն թող ձեր աղջիկը պատմի, որը կհայտնվի այստեղ։ Դա շատ ավելի սարսափելի է։ Իրանք կխնդրեմ միանալ մեզ։ Ես ուղղակի ուզում էի մատնանշել, որ ինքը հպարտությամբ է ներկայացնում այն հանգամանքը, որ աղջիկը լռել է եւ չի պատմել ընդհանրապես։ Այսինքն սա այն կարծրատիպն է, որ չլինեն հանկարծ։ Սա այն կարծրատիպն է, որ նստած է մեր կանանց շատերի մեջ, ու ես կուզեմ, որ կոչ անեմ, որ բոլորը տեսնեն, որ այո, մայրը այնքան կարծրատիպերով է եղել, որ իր աղջկան դրթել է, դաստիրակել է հենց այնպես, որ նման իրավիճակներում լռել է պետք։ Ոչ, սիրելիներս, խոսել է պետք։ Խոսել ժամանակին, եթե դուք խոսեիք, այսօր այստեղ չէիք լինի։ Ոչ, էի զանգելու, ասեի, մամա ծեծեց ինձ, մամա դրսում եմ, մամա… Առաջի անգամը չխոսեցիք, երկրորդ անգամը չխոսեցիք, երրորդ անգամից արդեն ուղղակի հանդուրժել պետք չէ եւ դուրս գալ է պետք այդ ընտանիքից։ Բայց ես չէի կարում ասել, քանի որ ոնց ասեի, եթե մաման հիվանդ էր, պապա սրտից հիվանդ էր, ես ոնց բացատրեի պատ։ Եղբայր ունեիք, չէ՞։ Գոնե 4-րդը, ասենք, չունենայիք, եկան երեխաներ բերում էիք, այդ ամուսնուց կարելի էր այդքան երեխա ունենալ։ Գիտեք, խնդիր ինչու՞ն է եղել։ Մայրը, հայրը կողքին չեն եղել։ Չեն ընդունել երևի։ Կողքին չեն եղել, իսկ սկզբանե դաստիրակել են աղջիկը, որ տնից դուրս եկավ, պետքա այլևս յետ չվերադառնա։ Տիկին Լուսինե, տեսեք, հասարակության յուրաքանչյուր սերնդի ներկայացուցիչ կարծես թե մեր մոտ կա, հա՞։ Չգիտեմ, երիտասարդ ամուսնացած, դեռևս չամուսնացած կին աղջիկ, արդեն թորների տեր անձնավորություններ, որոնք բոլորը չգիտես ինչի մեղադրում են, նաև ձեր մայրիկին։ Բայց քանի որ մենք այստեղ չենք հավաքվել ձեզ մեղադրելու համար, հիմա երեխաները ծնվել են, իմ համար դա շատ կարևոր է, նրանց պետք է այսօր հնարավորություն տալ կյանքը արժանի շարունակելու եւ այդ կյանքում գոնե որոշակի հնարավորություններից օգտվելու, որոնք կարող են տրամպլին հանդիսանան հետագայում շարունակելու համար կյանքը։ 4 երեխա, 4-ից ամեն մեկը ունի իր երազանքները, իր ցանկությունները։ Դուք ինչ եք մտածում նրանց ապագայի հետ կապված։ Երեխան ինձ համար ամենաթանկ բանը։ Երեխա բառը մի ուրիշ բառ է։ Երբեմն մամաներ կան, որ երեխան, չգիտեմ, ունենում են, բայց թողնում են մակատուն կամ որբանոց։ Մայրեր կա չունեն, գնում են որթեգրում են։ Բայց երեխան մոր համար հարստություն է։ Ես չգիտեմ հայրերը ոնց կվերաբերվեմ, բայց ինձ համար երեխան հարստություն է։ Ես ինքս աշխատել եմ, ինքս ես առավոտ աշխատել եմ, կեսօրին աշխատել եմ, իրիկուն աշխատել եմ, ես քնելը չգիտեմ ինչ բանը։
Ես ամեն ինչի ընդունակ եմ իմ երեխու համար։ Տինգիլ Լուսինե, դուք ինձ ստիպում եք մի հարց տալ իրականում։ Դուք ունեք դուստր, որը մեծանալու է, ամուսնանալու է, իր ընտանիքն է կազմելու։ Պատկերացնում եք, որ ձեր փեսան էլ ձեր ամուսնու նման լինի։ Դուք շարունակելու եք մոր ավանդույթները, ձեր մոր որդեգրած ավանդույթները։ Աստված չանի նման բանի արժանանա։ Ես գնաց եմ, մայի մտածել է, քանի որ ընտանիք, երեխա, ընտանիք։ Դուք էլ եք նույն կերպ մտածելու, խոսքս դրա մասին է։ Ես էլ եմ նույնը մտածել, ոնց որ իմ մայրը։ Դուք եք մտածելու, այսինքն եթե ծնվի 3 երեխա եւ 3 երեխաներից հետո, ասենք 6 տարի հետո, ձեր ապագա փեսան դուդուկը կլարնետով փոխարինի ու սկսի ծեծել ձեր աղջկան, դուք ինչ եք անելու։ Այսինքն որպես արդարացում եք վեր, ցանկություն չէ, պատկերացրեք, որ կյանքը շարունակական է, նույնը սկսի կրկնվել, ահա, ինչ դուք ինչ եք անելու։ Երկու տարբերակ կա, կամ կլռեք, կհանդուրժեք, որ շարունակվի, կամ կմիջամտեք, կպաշտպանեք ձեր երեխան։ Սիրանուշը հոգեբանն ասում է, որ կհանդուրժեք, արդյոք այդպես է։ Չեմ կարծում, ինքը ցավում եմ, բայց ինձ թվում է դուք էլ կհանդուրժեք։ Ես կարծում եմ, վախեցավ, բայց ամեն դեպքում հանդուրժում է, հենց հիմա նա։ Ուղի մտքով անգամ չի, որ չի ուզում անց։ Մինչ այստեղ տեղի է ունենում փոքրիկ քննարկում եւ քվիարկում, ես առաջարկում եմ դաթար, որից հետո կիսաբացը վերադառնում է հասկանալու համար այս պատմության մանրամասները։ Հեռու չգնաք։ Բարի երեկո, ես շնորհակալություն, եթե նոր եք միացել մեզ, ազատ բանտարկություն, այսպես է վերնագրված մեր թեման, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները։ Տարիներ շարունակ Լուսինե Հարությունյանը ստիպված է եղել հանդուրժել ամուսնու դաժանություններն ու բռնությունները։ Մշտական բնույթ կրող ծեծու ջարդի գլխավոր ականատեսը նրանց երեխաներն էին։ Հենց նրանց աչքի առաջ էր հայրը մշտապես նվաստացնում ու ստորացնում Լուսինեին։ 7 տարի առաջ ընտանիքի հայրը մեկնեց Ռուսաստանի Դաշնություն ու այլևս չվերադարձավ։ Սակայն սրանով չփակասեցին խնդիրները։ Այժմ Լուսինե Հարությունյանը իր 4 երեխաների հետ կանգնած է փողոցում մնալու վտանգի առաջ։ Ազատ բանտարկություն, երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Թեմայի բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Անցնելով առաջ, ես ծեծերն ու ջարդերը կթողեմ ծրագրի առաջին հատվածում, եւ այսօր կուզեմ խոսել միայն ընտանիքից, երեխաներից եւ նոր հնարավորություններից ու այն ամենից, ինչ պիտի կատարվի այստեղ։ Ես ուզում եմ ձեր որդուն տաղավար հրավիրեմ, ով որ այստեղ է, դիմավորենք եւ զրուցենք նրա հետ։ Դու պապայիդ ո՞նց ես հիշում։ Շատ խավար, ինքան շատ նման չեմ հիշում։ Ընդհանրապես։ Դե ինքան շատ չեմ հիշում, բայց որոշ կադրեր հիշում եմ։ Իսկ ինչ որ հիշում ես, ի՞նչ կերպ է պապան տպավորված կոմերցիա։ Հիմիկվա տպավորություն իր անվատման ավելի վատ է, քան այն ժամանակ, երբ որ փոքր եմ եղել ես։ Ինչի, որովհետև գիտես բոլոր մանրամասները, որովհետև գիտես այն ամեն ինչ մաման էր պատմել քեզ, չգիտեմ, գուցե վերլուծել ես այս ընթացքում այն ամեն ինչ որ հայրը տա կատարել մայրիկիդ հետ։ Հիշում ես մամայի ծեծերը, այսինքն հա հիշում ես։ Հիշում եմ։ Չես խառնվել։ Դե այն ժամանակ փոքր եմ եղել, շուտով վախեցել եմ։ Բայց դե հիմա եթե աստոշանի ձեր բան կարկանվի, հաստատ միջամտություն կլինի։ Քո համար օրինաչափություն է, որ կնոջ կարելի է ծեծել։ Չէ։ Նույնը չի կարկանվի քո ընտանիքում։ Աստա չի լինելու։ Դու համոզված ես դրանում, որովհետև տեսել ես դա, ասում են առհասարակ գենետիկ շարունակություն ունենում է, թե դու ճիշտ հակառակ տպավորություն ես ուզում։ Ճիշտ հակառակ տպավորություն ունեմ ես։ Մտածելակերպը լրիվ ուրիշ է։ Հորդ հետ վերջին անգամ երբ ես խոսել։ Մոտ 4 ամիս առաջ։ Երբ որ եղբայրս գնաց բանակ, Skype-ով ինքը խոսում էր, այդ ժամանակ ամեր մեջ փոքր վիճ էր լը։ Դու ես փաստորեն տեսել երկրորդ կնոջը։ Հա։ Ահա, իսկ վիճաբանությունը ինչի շուրջ է եղել։ Դե վիճաբանությունը հիմնականում նրանում է, որ ինքը համոզվում է, որ եթե իր մոտ ես էլ հակաճառում իրան, որ դա հնարավոր չի, որ ինքը իմ համար ընդհանրապես արդեն գոյություն չունի, ես իմ կյանքը ունեմ, արդեն մեծացել եմ ու իմ ամեն հնարավորություն կա, որ խոսի կարամ ապրեմ, ստեղծեմ ու բան շարունակեմ կյանքս։ Դու չափահաս արդեն 19 տարեկան տղա ես, դու ունես քո պատասխանատվությունը այս ընտանիքում, ճիշտ է։ Դու կարող ես քո ուժերի սահմաններում պահես, աշխատես, բերես եւ կողակիցներիդ, իսկ այս դեպքում քույրերիդ, եղբայրներիդ ու մորդ ամենակարևորը։ Ինչն է այն դժվարություններն ու ինչն են այն բարդությունները, որոնք քո մորը ստիպում են ասել, որ կյանքը հրաշալի չի ու այսօր գալ երկրի գլխավոր թոքշո ու այս տաղավարից պատմել իլուր
ամբողջ աշխարհին այն դժվարությունների մասին, որոնք եղել են եւ որոնք շարունակում են տրանսֆորմացված, բայց լինել ձեր ընտանիքում։ Դե հիմնական խնդիրը մեր տանը, տան խնդիրն է, որ հայրս նվիրատվությունն արել է եղբորը։ Հիմնականում այդ է խնդիրը, տան հարցն է։ Եվ ընդ մանր խնդիրն է, որ լուծվող են էլի հետագայում։ Ֆինանսական խնդիր։ Դու ինքդ այդ բազմաթիվ խնդիրների եւ առաջարկների մեջ որը թե խոսել ես այդ հարցով։ Հնարավորություն չէ խոսքի։ Մեր մոտ ինչքան խոսում ենք, առաջին մեր օպեն խոսում ենք, նայստով վեճա մեր մեջ։ Իսկ այդ առաջին 1 րոպեն գոնե 1 անգամ չես փորձել տրամադրել այդ տան հարցին։ Դե տան հարցն էս առաջանում ենք, այդ հարցով իրան դիմում ենք, արդեն դից սկսնա վեճը։ Ձերը չի։ Քեզ օրինակ որպես իրա որդի, որտեղ առաջարկում ապրել, բնակվել։ Իրա մոտ։ Ասում այդ այդենք Ռուսաստան, ընտանիքը թող, մորը թող Արիստը։ Բա մնացած 3-ը, քույրերդ, եղբայրդ։ Տանը ասնա։ Կապիտանի։ Բոլորի տանի։ Հա։ Փաստորեն միակ խնդիրը մայրն է։ Նա ցանկություն չունի, որ դուք ձեր մոր հետ շփվեք, հա։ Այո։ Իսկ քեզ հետաքրքրի չի եղել ինչի է քո մայրը նման տեսակ տպավորություն թողնում հորդ մոտ։ Չես հարցրել ինչի պապ, ինչի։ Դե ինքը այնտեղ իր քուրերը հիմնականում իմ կարծիքով էլի։ Ահա։ Բան նրան ոնց որ ասացրում են դեպի մորս դեմ, որ նրանց նա սխալ կյանքով է ապրում ու իրան պեչի հարգել որպես կին։ Բայց խոսքը ձեր մոր մասին է։ Հա, բայց իրանք բանը հորքունենք, որ իրանք քուրեր են այդպես ասում։ Իմ կարծիքով էլի։ Ահա։ Այնտեղ ինչ որ մեկը իրան ասում է, որ խոսքը սենց է, այսպես է, բայց դա ընդհանրապես իրականությունը չի համապատասխանում։ Այսինքն մորը տանունի հետ խաղում են հորքուրներ, այդ որոնց ասում ես իրա քրերը, հորքուր հորակույրը չես ասում, հա, պաստոն իրան։ Շփումն է։ Ես ընդհանրապես շփում չունեմ իրանց հետ։ Ընդհանրապես։ Չէ։ Որևէ մեկի հետ ժամանակը ես ընդհանրապես հորական կողմից շատերի հետ շփում չունեմ։ Ինչու ընտրությունը դու ես կատարել, թե այդպես ստացվեց։ Այդպես ստացվեց հիմա։ Տան հարցի առնչությամբ ես կուզեմ հասկանալ, որտեղ եք հիմա դուք բնակվում, ինչ էինք տեսնում, այդ ինչ դուրեր փակված, փակցված, ինչ էր սա։ Երբ որ 4 երեխաներ, ասենք, սեփական տունը, երբ որ փուլ եկավ, արդեն ջուրը լցվեց 4 երեխաների վրա։ Ու երեխեքը 4-ն էլ հիվանդ էին, ու հիվանդանոցում էին։ Չգիտե ինչ անեի, դիմեցի պարոն մեր քաղաքի քաղաքապետին, նա ինձի որոշչապով օգնություն ցույց տվեց, քանի որ 4 երեխաներն էլ տեղափոխեցին հիվանդանոց։ Մեծ որդի շատ վատ վիճակում էր։ Իր վիճակն էնքան բարդ էր, որ ինքը երբ որ հետ էր տալիս, տենց առուն էր անգամ հետ տալի։ Հետո վախեցա, մտածեցինք, որ նորից երևի իր այդ ստամոքսի, ասենք, խնդիրներն ա։ Տարանք բժշկի, երեխան մնաց հիվանդանոցում, հետո 4 երեխաներից հետ ես հիվանդանոցում եի։ Հետո որ արդեն երեխեքը բուժվեցին, տուն պիտի գայ, նորից նույն բորբոսնած տուններ, տենց տունը բորբոս, նույն անձրևն է, նույն թաց ջուրը, չգիտեի ոնց պահի, տենց երեխեքին շպիլկաներով, տենց ցելաֆոնով փակում էին, որ անձրևի ջուրը չլսվեր երեխեքի վրեն։ Հետո դիպեցի մեր Արարատի մարզի մարզպետին, Էդիկ Վարսեղյանին, ինքը նույն րոպեին զանգ տվեց մեզ մոտ Արարատ քաղաք, ասավ հենց հիմա ինքն ունի հայրական տուն, որ ասենք իմ երեխաների հայրական տունն է, պապու տունն է, որ իրեն գրանցված, այնտեղ գրանցված են, այնտեղ էլ իրենց պասպորտ այդ հասցեի տակ է տված։ Թող իրենք ապրեն իրենց տանը։ Հաջորդ օրը ինքը դուռը բացեց, ես երեխաների հետ հանձնաժողով կազմեցին, դուռը բացեցին, իրենց գույքը տեղափոխեցին մի սենյակում, երկու սենյակում, մեզ տեղավորեցին, ես երեխաների հետ ապրեցի, այնտեղ արդեն 1 տարի է ապրում է։ Եվ հիմա վտարման եզրին եք, ի՞նչն է խանգարում ձեզ, այսօր ի՞նչն է ձեզ մտահոգել։ Ձեզ ապրում եք այդ մի սենյականոց տանը հանձնաժողովի որոշմամբ։ Հա, ապրում ենք, երկու սենյակ տրամադրել են մեզ, մենք ապրենք, բայց հիմա, երբ որ արդեն գործ էին հարուցել իրենք դատարան, այսինքն ես էի ինձ խնդրեցին, որ փաստաբանի օգնությամբ դու կարողացի գործ հարուցել դատարան, որպեսզի կարողանաս տունը սեփական լինի, քո երեխաների տունը լինի, որ հետագայում քո երեխաներին այդտեղից չհանեն, քանի որ պայքարը գնումա, նասում ասա, իմ տունն է, ես ասում եմ, իմ տունն է։ Այդպես նրանք ասացին, երբ որ գործը հարուցես դատարան, ամուսնալուծվես, ալիմենտ պահանջես, երեխեքի մասնաբաժին պահանջես եւ քեզ մասնաբաժին կհասնի քո երեխեքի, եւ այդ տունը սենյակները կլինի քո երեխանի, ոչ ոք չի հանի ձեզ ձեր տնից։ Չէ՞։
հետ գնայ։ Ես առաջարկում եմ տաղավար հրավիրենք նաև ձեր երկու երեխաներին, Էման դուստրը ընտանիքի եւ մյուս որդին, հարությունը մտնում են տաղավար, դիվավորենք։ Ողջույն, շնորհակալ եմ մայրիկի կողքը լինելու համար ու այստեղ գալու համար։ Էմա, ուզում եմ քեզ հարցնեմ։ Դու ամենափոքրն ես կարծես, ճիշտ է։ Բայց դու ես հեղինակը եղել այն հանգամանքի, որ ձեր տանը հայրիկիդ նկարներ չկա։ Ինչի՞, ուր են այդ նկարները։ Ես դրանք արդեն այրել եմ։ Ինչու, ո՞նց որոշեցիր, որ հոր այդ նկարները պետք չեն ձեզ։ Երբ որ վիրահատվում է, զանգահարեցի իրեն եւ ուզում է վերջին անգամ իրանից խոսք լսել, իսկ ինքը ասաց՝ դրա ժամանակը չդիր, հետո կզանգես, եւ ես սկսեցի իրեն ապել։ Ճիշտ է լարել։ Մի լացի, հա։ Բժիշկը քեզ ճիշտ է սարել, Բալիկ ջան, մի հուզվի, շատ ճիշտ է սարել, այտենց հայրիկ պետք էլ չի ունենալ։ Ոչ, մի լացի, ես քեզ խնդրում եմ, հա։ Ամեն ինչ ամենակարևորը քո վիրահատությունը բարեհաջող աղվարտվել է, հիմա քեզ լավ ես, չես զգում։ Կարևորը դա չի։ Հետո ինչ էլ հայրիկի նկարներ տանը չունեք։ Դու ինչ կասես այն ամեն ինչ, ինչ տեղի ունենում քո ընտանիքում։ Հորեղբորդ հետ հարաբերությունները հիմա ինչ վիճակում է։ Իմ մոտ վատ է իր մոտ հարաբերությունները, ասիան բաբշ չեմ ուզում տենամ, հետո չեմ ուզում խոսամ։ Նույնն է հորս հետ։ Բոլորը չեք ուզում շփում, ընդհանրապես հորակույր, հորակույրներ այն կողմի, հա։ Եվս անտեսում են ձեզ, որևէ մեկը ցանկություն չունի, չգիտեմ, փողոցում դուք հանդիպում եք, չէ՞։ Քեզ չեն տեսնում քո հորակույրները փողոցում։ Տեսնում են, ինչ են ասում։ Ես իրանց ուղակի առհամարելով անցնում եմ։ Իսկ իրենք չեն փորձում քեզ մոտենալ, խոսել։ Ճիշտն ասած, երբ որ գնում եի եղբորս հետ Skype-ով խոսելու, իրենք խանութ ունեն շուկայում, այդտեղով էին կանցնում, ինքը ասեց, «Էմ արի տեսնումից էս փախչում», իսկ ես առհամարելով անցա, նա իմ հետևից ասեց, «Հարամ լինի քո կերածը»։ Ձեր դժվարությունները կյանքի շարունակվում են, հա, Տիկին Լուսինե, ու այսօր բնականի հարցը ու վտարման եզրին կանգնած լինելն է այստեղ ձեզ բերել։ Եթե խոսենք օրենքի լեզվով ու հասկանանք ձեր պարտքն ու պահանջը այս պահին որն է։ Երբ որ գործը հարուցել էի դատարան արդեն, ես դե իմ գործը հարուցված դատարանում եղելա, որ ամուսնալուծվեմ, ալիմենտ պահանջեմ, երեխեքի մասնաբաժին, որպեսզի երեխեքի մասնաբաժինը որքան որ կազմում է, ինչ որ հասանելիքը իմ երեխաներին, այդքան տան իրենց ինչ որ կա, թող վերցը միայն իմ երեխեքի հասանելիքը, որքան է, թող այդ մասնաբաժին իմ երեխեքին տան, լինի իրենց 2 սենյակ, 3 սենյակ անոցքը, 2 սենյակ էլ, որ ես իմ երեխեքի հետ ապրելու հնարավորություն ունենամ, որ դրսում չհայտնվեմ։ Բայց իրենց բանը, որ ինքը իր տունը տվելա ուրիշ եղբորը ու համել վտարի, դուրս անի, բա ուր գնա քո երեխեն։ Ես իրեն հարցը տարեցի, իսկ ինքը պատասխանեց ինձ, որ դու ինձ հետ մի խոսա, ընդհանրապես ինձ հետ մի խոսա, դու դրա իրավունքը չունես։ Եթե ես դրա իրավունքը չունեմ, հարցնելու իրավունքը չունեմ, ինչի իրավունք ունեմ։ Ես իրեն հարց եմ տալի, գրիշ, դու տունը տվել ես ուրիշի, ասում ես հելի դուս, ուր գնա, ուր գնա, գնա, ասում է քանդած տունը, սեփական տունը, երբ որ քանդածը, ես իրան բացատրում, սեփական տունը հնարավոր չի, եթե հնարավոր լիներ, նկար, ասենք, ընդեղ ապրելու, արդեն կապրե, երեխեքին ընդեղից չի հանի, ձևի հիվանդ վիճակում տեղափոխի, ես իմ երեխեքն արդեն տուն ունեն, ես ապրել եմ, այդ տանն ապրել եմ 20 տարի, ամեն մի պատի մեջ, ամեն մի բանի մեջ ես իմ երեխեքին մեծացրել եմ ախար։ Նա սյուների վրա է թողել տունը։ Եթե տունը պիտի փուլ գա իմ երեխեքը։ Հերթական անգամ տեսնում ենք էկրանին, հա, այդ կադրերը, այդ բնակելի տարածքի, այսինքն այս սեփական տան կադրերն են, որոնք անընդհատ։ Սեփական։ Այս մոտ։ Սա է անբնակելի համարվել հանձնաժողովի կողմից, հա։ Եվ մասնագետների հետ կուզեմ հիմա հասկանալ, թե իրականում ինչի իրավունք ունի մեր այսօրվա գլխավոր հերոսուհին։ Մարիանա, սկսեմ քեզանից, դու հանդիպեցիր նախորոք ծանոթացար գործին եւ աշխատեցիր Տիկին Լուսինեի հետ հասկանալու համար, թե որը ինչից հետո եւ ինչ ստորակետներով բաժանված պիտի լինի, խնդրեմ։ Լուսինեին ներկադրության պաշտպանող միակ օրենքը, որ տեսնում եմ, դա երեխաների իրավունքների մասին ՀՀ օրենքն է։ Փարքաստում ենք ունենք մի հոդված, որը նման դեպքերում ինչ որ հնարավորություններ է ստեղծում միայնակ մորը տանիք ունենալու համար։ Հոդվածը մասնավորապես հնարավորություն է ստեղծում նրա համար, որ ձեզ չվտարեն։ Այսպես է, եթե դուք
ունեք սեփական բնակարան, հոդվածը սահմանում է, որ երեխան իրավունք ունի բնակվելու իր ազգականի, ընտանիքի անդամի բնակարանում, եթե չունի այլ պայմաններ բնակության համար։ Հիմա այսինքն նույն հաջողությամբ նա կարող է բնակվել ոչ միայն այս հորեղբոր տանը, այլև հորաքրոջ տանը, հա, հորաքրոջ տանը, այո, այո։ Նա կարող է պահանջներ կայացնել եւ բնակվել հորաքրոջ տանը, իսկ մայրը որպես խնամակալ երեխայի իրավունք ունի բնակվել այդ երեխայի հետ, որ այստեղ խոսքը գնում է բնական է անչափահաս մարդկանց մասին, երկուսը անչափահաս են այստեղ։ Եվ հիմն էլ էլի ուղղակի ուզում եմ կիսաբացին շատ շնորհակալություն հայտնեմ, որովհետև նայեք մարդիկ գալիս են կոտրված հոգով, կոտրված հույսերով մարդիկ եկել են ամբողջ ընտանիքով, եւ երևի թե միակ տաղավարն է, որտեղ սենց նստել են, երևի թե տան չեն նստում, ինձ իմոտ այդպես տպավորությունը, եւ ոչ միայն իրենք։ Ու նայում են իրար աչքերը ու յուրաքանչյուրն էլ հիմա մտածում է, թե նա՞ս ես ինչ եմ արել իմ տատիկի դեմ կամ մայրը ես ինչ եմ արել իմ աղջկա դեմ։ Այսինքն ինչ որ մի եզրահան, այո, գալիս են բացելու իրենց հոգին, իրենց այդ վիրավորանքները, որ տարիների ընթացքում ունեն, ատելությունը, որը փոքրիկի մեջ կուտակվել է, դու այնքան չքնաղ մայր ունես, այնքան դրական էներգիա, որ դու իրավունք չունես քո մեջ ատելություն կուտակես։ Միգուցե հոր հարցում քո բախտը չի բերել, բայց նույնը լրացվել է Աստծո կողմից քո մոր մեջ։ Հասկանում ես, դու միևնույն այդ երկու էներգիան ստանում ես երկու ծնողի։ Քո բախտը բերել է դրանով։ Եվ դու իրավունք չունես ատելություն կուտակել։ Հիմա ես նայում եմ ձեր դեմքերին, ասենք դժվար կյանք տեսած երեխաներ եք, բայց այնքան հետաքրքիր դեմքեր ունեք, չէ՞, ամեն մեկիդ մեջ մի ինչ-որ պատմություն կա, այնքան խորություն կա ձեր դեմքերի մեջ։ Ձեր մայրը աշխատել է այդ ուղությամբ։ Կներեք հազար անգամ մայրիկ ջան, բայց չտեսնելով նույն մեջքը հենարանը իր մոր կողմից, ես չգիտեմ որտեղից են քեդ ուժը գտել, եւ սփրել է ձեզ այդքան մեծ սեր, նենց որ դուք իրավունք չունեք կյանքի նկատմամբ չարանալ։ Մանուշ, ես այստեղ փաստաթղթերից նայեցի, որ հանձնաժողովը կազմվե եւ ձեզ թույլատրել են ժամանակավոր ապրել։ Ես բան չունեմ, համամիտ եմ իմ կոլեգայի հետ, բայց սա էլ լուծում չէ, քանի որ օրենքը իմ կոլեգայի նշած, ինքը ժամանակավոր է թույլ տալիս ապրել, բայց եթե երկու երեխաները հասան դարձան չափահաս, բա հետո ուր ապրի այս կինը։ Լավ, Մարիանան ասում է հնարավոր տարբերակը դա է։ Ձեզ համար իրավաբանության մեջ հնարավոր տարբերակն այս մարդկանց համար ո՞րն է։ Տվյալ գույքը ինքը ո՞նց է նվիրատվություն արել։ Համատեղ գույքը, ասենք, ինչ իրավունք է ունեցել նվիրատվելու եղբորը։ Սա պետք է պարզվի, իսկ մնացած տեսանկյունից իրոք շատ ցավալի է, այդ ինստիտուտը մեզ մոտ զարգացած չի, որ ամուսինը լքում է ընտանիքը եւ գնում է վсё պատասխանատվությունից ինքը զրկվում է։ Այսինքն եթե հիմա մեր հերոսուհին ներկա վիճակում ալիմենտի պահանջ է, չէ՞, ներկայացրել, եւ ամուսինն է գտնվում է Հայաստանից դուրս, ուղղակի ես այդ ընթացքը չեմ պատկերացնում ոնց է լինելու։ Այսինքն օրենսդրական հնարավորությունը, բայց պրակտիկորեն հնարավոր չի հասնել դրան։ Այսինքն եթե կողմերից մեկը ծնողներից բնակվում է այլ երկրում, վերջ, դա իրան ոչ թե ազատում է պատասխանատվությունից։ Պրակտիկորեն մենք այդ պատկերն ունենք։ Այ եթե մենք դնենք հենց քրեական պատասխանություն նման հոր վրա, այսինքն ցանկացած ալիմենտ վճարող կարող է փոխել երկիրը, ես սկսել չի վճարել։ Այո, ստացվում է, որ դու չես կարողանում գտնես, չէ՞, պրակտիկորեն դու հնարավոր չի գտնել, թե նա ո՞րտեղ է աշխատում։ Դե պրակտիկորեն ինձ հետաքրքրի չի թղթի վրա ինչ է գրված։ Բացարձակ, եթե ես օրենք ասվածը իմ վրա կիրառվում է այնքանով, որքանով, դա որքանով է իմ համար օրենք այլևս։ Այսինքն ես ծնեցի երեխաներ, թողեցի Վարսիկի հույսին, գնացի Սվետայի մոտ, էլի ծնեցի երեխաներ, ու այդպես շարունակ լծրեցի աշխարհը։ Եվ հետո ասեմ, ալիմենտի պահանջով եթե ներկայացնեն, ինչպես հասկացա, 30,000 դրամ էր յուրաքանչյուր երեխայի համար։ Իր ամուսինը կարող է նաև որպես պատասխանող ներկայացնել այն պահանջը, որ ես ամուսնացած եմ, գույքային փոփոխություն կա ընտանեկան եւ նոր ընտանիք ունեմ երեխաներ, ուստի խնդրում եմ ալիմենտի չափը։ Չկա, ճիշտ է։ Նույն պակա ամուսնալուծություն, ալիմենտ եւ համատեղ սեփականության իրավունքի գույք, չէ՞։ Մեկ դա, այո, երկու դատական գործում է ներգրաված այս ընտանիքը։ Ես հաշվարկենք, որ 7 տարի չի վճարել ալիմենտ, այդ գումարը, այլի հա, սահմանենք լավ, 1 միլիոն դրամ, բայց եթե հնարավորություն չկա այդ մարդուց այսօր ստանալ այդ 1 միլիոն դրամը, գույք ունի թե ոչ, պետք է պատասխան։ Ինչի իմաստունի հաշվարկելը։ Ոնց հասկացա, անձնաժողովը կազմել էր, որ որտեղ հիմա որ դուք ապրում եք, ուրիշի գույքն է, եւ դուք պարտավորվում եք, երբ որ սեփականատերը վերադառնա, վերադարձնեք, այսինքն դուք ընդունել եք, որ դուք ուրիշի տանն եք ապրում։ Խնդիրը հենց դա է, որ դեֆակտո այս ընտանիքն ապրել է հայրական տանը ամուսնու, բայց գրանցված է եղել այն հասցեում,
որտեղ որ մենք նրանց այսօր տեսնում ենք որպես բնակիչ 1 տարի շարունակ գրանցում ընտանիքը հաշվառված ընտանիքը եղել է այդ բնակարանում օրեղբոր Ներեցեք կարելի է մի հա Մարիանա ջան երբ որ ես ինձ Գյորևանի ուչոտից 95-ը թվին ուչոտից անել են Գյորևանից ու ես գրանցվել եմ բանա Ես Շամյան 45 բնակարան 28 հասցեմ Գվարդիրան, որ հիմա ես ապրում եմ։ Ատեղ եղել է իմ կեսրարը հաշվարվա, իմ կեսրարը սեփականատերն է եղել։ Իսկ հաշվարված եղել ամուսինը, իմ կեսուրս, ես երեխաները։ Իսկ 99 թվին, երբ որ իմ կեսրարը մահացել է, նրանք 4 ամիս հետո տան 2 տան եւ սեփական տան գրքույկը եւ փոխել են Շամյան 45 գվարդիրայի գրքույկը 2 տանն էլ եղել է իմ տեխոր մոտը ոչ մեր մենք ընդհանրապես գրքույկ չենք ունեցել այսինքն պետք է հիմքերը ուսումնասիրվեն սեփականության իրավունքի ծագման միգուցե դուք այնտեղ եղել եք անտեսվել եք հա բայց 99 թվին երբ որ ես արդեն ամուսնու ստիպողական ինքը լրիվ ստիպողական ա եղել ես համաձայնություն տվեցի տեխոր կնգամ մամային Հա դուք համաձայնություն Տեր քոր կնգամ մամային գրանցենք մեզ վրա Դուք միանշանակ հիշում եք որ զուտ գրանցման թույլտվություն եք տվել հնարավոր է նաև այլ փաստաթղթեր են եղել որոնք ստորագրել Հնարավոր է երբ որ տանդուրը հիմա տեսնեք տանդուրն այնտեղ փակած է չէ երկու թղթերով փակած է այդ տունը Հենց հիմա իմ տան սեփականության այդ գրքույկը այդ տան մեջ է Ես պարոն դատավոր դիմել եմ ինքնասավ Տիկին Լուսինե դու քեզ սխալ փաստերով են ուղարկել այստեղ դատարան դու ոչ թե ամուսնալուծություն կամ ալիմենտ պիտի պահանջես այլ դու պիտի պարիքարես հենց այս նվիրատվությունը որ սան սխալ փաստով է քեզ տված դուք կակ եթե չկա ինչի երախուն տվեցին պասպորտ Եթե 20 տարեկան տղային ինքը ուղղակի դատական process-ին այնքան երկար են տևում պետքա դուք նախ ձեր տանիքը ապահովեք որ իմանաք գոնե մի տարի ասենք կացարանի խնդիր չեք ունենալու նոր մնացած process-ները սկսվեն բացել շատ ունեք պետքա ուսումնասիրվի բայց առաջնային պետքա հոգակ երեխաների կտուր ունենալու ես հուսով եմ որ մեր իրավաբանները խորհրդատվությունը ձեզ կտան եւ ուղղություն ցույց կտան այդ առումով իսկ խնդրեմ մնացած մասնագետները Սիրանուշ խնդրեմ ձեզանից ելույթություն իրականում կինը ի սկզբանե ամուսնացած է եղել մի տղամարդու հետ որը այնքան թույլ է գտնվել թույլ հոգեպես թույլ ես ֆիզիկական ուժի մասին երբեք չեմ խոսում այնքան թույլ է գտնվել որ ի վիճակի չի եղել ընտանիքի պատասխանատվություն կրել կամ պատասխանատվություն վերցնել իր վրա ես ուղղակի կուզենամ ձեզ բոլորիդ հա ձեր այս ամբողջ ընտանիքին կոչանեմ որ միասնական լինեք ամենակարևորը որովհետև միասնական ուժով դուք կարող եք հասնել ամեն ինչի այստեղ նա եղբայրների հետ էլ քույրերի հետ էլ միշտ կոնֆլիկտ է ունեցել Եթե դուք ընտանիքով նման կերպ վարվեք, հա, վաղը մեսով չի բացառվում, որ ձեր ընտանիքներն է ոչ մի բանի նման չի դառնա։ Դրա համար առաջի կոչս երեխեք ձեզ եմ անում, որ ինչքան էլ մեծանաք, ինչքան էլ ունենաք ձեր շահերը, ձեր անձնական շահերը, հա, միշտ միահամուռ լինեք։ Ես ձեզ որպես մայր ուղղակի շնորհավորում եմ, որովհետև հիասքանչ երեխաներ եք դաս դրակել։ Ես համոզված եմ, որ մյուսը որ բանակում է, նույնպես հիասքանչ որդի է ձեզ համար եւ Ամենակարևորը կարող եք ստեղծել ձերը։ Տիկին Լուսա։ Լուսինե ջան, քեզ ասել են, որ դու շատ սիրուն ես։ Ասել են, չեն ասել։ Գիտես ինչքան սիրուն մամա ունես դու։ Ու քո մամայի ճակատին գրած է նամուս։ Պապան ինչ ուզում ասի, այդ հորքուրներն ինչ կասեն, երբեք բանիտեղ չտնեք։ Պարզ երևում է քո նամուսի պատասխան, այս այա։ Գեղեցիկ շատ զուսպ դաստիրակված երեխաներ ունես։ Դա դու ասացիր ես գանձեր ունեմ, դա քո գանձերն է։ Իսկ որ ամուսինը այդպեսին է, հրաճ, այսքան ես տեղ եկել եմ, տես ինչ տարբեր պատմություններ են եղել եւ երբեք չեմ ասել դիվահարության մասին։ Երբեք, որտեղ ես թույլ չեմ տվել նման թեմաներով խոսել, բայց դա կա։ Այդ չես կարող հերկել, որտեղ դա աշխարհում կա։ Ու իրա պապայի մեջ ամուսնուտ մեջ իրոք դա կա, որտեղ խմող մարդը արդեն առաջին նշանը։ Եթե մարդ իրան տալիս է խմիչքի ու սանձարձակ պահում է իրեն, դա արդեն դևերն են իրան տանում, իսկ տեղից խուսափելը միայն նաղոտքն է։ Դու կարդա, իրա համասին նաղոտ կարդա, դիվահարության, ինչպես հանել դևերին, յուրաքանչյուր աղոթագրքում կա։ Եվ այն մարդկանց, թող լսեն քո տեքրը կլսի, թե տալերը կլսեն, ես չգիտեմ։ Իրեն ծանուններով հերթով աղոթի, որ իրանք դարձի կան, խելքի կան ու բարյանան։ Ու դու մի լաց եղի, որտեղ ես էլ եմ լաց լինում, մի լաց եղի, երկրի։
Շնորհակալ, դուք ինչ-ի ավելացնելու բան ունեք։ Լուսինե ջան, ես քեզ ուզում եմ շնորհավորել, որ դու այդ ամուսնուց ընդհանրապես ազատագրվել ես։ Եվ երեխաներն էլ ճիշտ են անում, որ նկարները այրել են, որ նրանք հայր չունեն, որովհետև այդպիսի հայր պետք չի ունենալ, ավելավա չունենալ, քան թե հետո երեխաները մորից են որփանում, հորից չեն որփանում։ Փառք Աստծո, դու առողջ ես, կարողանում ես քո երեխաներին, հրաշալի երեխաներ ունես։ Եթե հանկարծ նա գա ու ձեռք բարձրացնի քո վրա, ինչսումա քո տղաները նրան կծեցեն ու դուրս կշպրտեն տանից։ Ես հուսով եմ, որ որևէ նման վերջաբան Տիկինջուլա այս տեսակ պատմությունը չի ունենա, եւ հուսով եմ, որ չգիտեմ, ամեն ինչ պիտի այնպես լինի։ Առաջին հերթին ես բարի վերադարձ եմ մաղթում այն զինվորին, որը այսօր սահման է պաշտպանում, ձեր շնորհակալություն ձեր համար, առողջություն ընտանիքին, իսկ մնացած, ինչպես ասում են, միասին կփորձենք հաղթահարել։ Շնորհակալ եմ բոլորին ուշադրության համար, եւս մեկ կյանքի ճակատագիր, եւս մեկ պատմություն, եւ եւս մեկ մարդկային զուտ ֆիզիկական ցանկություն։ Մի մոռացեք նաև ցանկությունների մասին, որոնք դուք ունեք, եւ դրանք կարող են դառնալ կիսաբաց լուսամուտների հերթական թեման։ Գրեք մեզ, զանգահարեք ու դարձեք ծրագրի հերոսը։ Մի մոռացեք նաև միանալ կիսաբաց լուսամուտներ հիմնադրամին եւ դառնալ ամենակարևոր օգնող մասնիկը։ Այսօր այսքանը։ Առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք։ Ցտեսեցի։